Սերյան Օհանյանը ոչինչ չձեռնարկեց, երբ իր ենթական նման բան ասաց. Վահան Բադասյան. Առաջին լրատվականի զրուցակիցն է Արցախի Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանը։ Պարոն Բադասյան, նախորդին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանը անդրադարձել է հարցին, թե նախկին իշխանությունները բանակցում էին տարածքներ հանձնելու շուրջ։ Եթե խոսքն այդ փաստաթղթերի մասին է, ապա դրանք միայն ու միայն եղել են բանակցելու համար, իսկ տարածքների հանձման վերաբերյալ իմ հետ երբևէ ոչ ոք նման խոսակցություն չի ունեցել, հայտարարել էր նախկին նախարարը։ Ինչ է ձեզ հայտնի այս առումով։ Հաճախ պաշտոնական նախկին իշխանության մաս կազմող դեմքերից լսվում են նմանատիպ արտահայտություններ, որ իրենք դեմ էին, հոգով սրտով կողմ չեն եղել կամ ասում են միշտ էլ դեմ ենք եղել։ Սերյան Օհանյանը անկեղծ է ասել, ինքը նախկին իշխանությունների մաս է կազմել և փորձում է ասել, որ նոր փաստաթուղթ կա, սակայն իրականության մեջ իրեն նման բան չեն ասել։ Այսինքն փորձում է արդարացնել, որ դա միայն թղթի վրա էր, ուրիշ արտարոց բան չկա։ Այսինքն այդպիսի խոսակցություն եղել է, դուք դա փաստում եք։ Այո, նման բան եղել է, դա գաղտնիք չէ, վաղուց հրապարակված է մադրիդյան սկզբունքները, այլ հարց է, որ մարդիկ չեն կարդում և չգիտեն։ Շրջանառվող լուրերի համաձայն Սերժ Սարգսյանը, այդ թվում նաև Սերյան Օհանյանի մասնակցությամբ, Արցախի իշխանություններին մի քանի անգամ ասել է, որ ովքեր փորձեն ընդդիմանալ հողերը հանձնելու պլանին, լավ չի լինի, ձեզ հայտնի է նման բան։ Նախկինում հայտնում էին ռազմական գործիչները, որ իրենք կկատարեն արդյոք հրամանը։ Բոլորն ասում էին, որ կկատարեն իրենց գլխավոր հրամանատարի հրամանները զորքերը հետ բերելու համար։ Այո, նման բան եղել է։ Ճիշտ է, Սերյան Օհանյանը նման բան չէր ասել, այն ժամանակ ինքը նախարար էր, և իր ենթակա շտաբի պետ Մովսես Հակոբյանը ասաց այդ բանը, սակայն ինքը ոչինչ չձեռնարկեց, երբ իր ենթակա նման բան ասաց։ Անդրադառնալով ապրիլյան պատերազմին, Սերյան Օհանյանը նշել էր, որ սա թուրք-ադրբեջանական պայմանավորվածության արդյունք էր, Ռուսաստանը որքանով կարող էր տեղյակ լինել։ Ռուսաստանը որպես համանախագահի երկիր պետք է տեղյակ լիներ, գոնե այս առումով պետք է տեղյակ լիներ։ Ռուսաստանը այն ջատագովներից մեկն է, որպեսզի սկզբունքները ի կատարածվեն և ինքն ուզում է դրա երաշխավորը լինել, որպեսզի հայկական հողերի հաշվին իրենք իրենց հարցերը Թուրքիայի հետ լուծեն։ Հիմա սա է իրենց ցանկությունն ու փափագը և միշտ էլ սա է եղել։ Պարոն Բադասյան, վերջերս ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը մարտահրավեր նետեց Արցախի նախագահի թեկնածուներին, բայց մեկ-երկու հոգի այդպես էլ չարձագանքեցին, ըստ ձեզ ինչով էր դա պայմանավորված։ Կամ տեսակետ չունեին, կամ չուզեցին արտահայտվել։ Հնարավոր է նախկին իշխանությունների հետ կապերը թույլ չտվեցին։ Այո, նաև դա է հնարավոր։ Պարոն Բադասյան, եւ վերջին հարցը, կապված Սերժ Սարգսյանի հետ, վերջերս Եռաբլուրում լրագրողների հետ զրույցում անդրադառնալով այդ 7 շրջաններին նա հերիուրանք համարեց դա։ Կարծում եմ, Սերժ Սարգսյանը ադեկվատ չէ, նա հավասարակշռությունից դուրս եկած է, նա հավասարակշռված չի վերաբերվում լրագրողներին և մյուսներին, շատ անպարկեշտ է վերաբերվում։ Ինձ թվում է, Սարգսյանի բոլոր գործողությունները տրամաբանության մեջ չեն, ես այսպիսի վարք եմ նկատում։ Նյութի աղբյուր, առաջին AM։Ազգային Անվտանգության Ծառայությունը կարող է օժանդակել հոկտեմբերի 27-ի գործի քննության ընթացքում, բայց նրան ամբողջովին վստահել պետք չէ։ Հունվարի 31-ին հայտնի դարձավ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 27-ի ոչրագործության պարագլուխ Նայիրի Հունանյանի իրեն ուղարկված նամակը հասցեագրել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն։ Վերջին սել իր հերթին ազգային անվտանգության ծառայություն հոկտեմբերի 27-ի անջատված մասով քննությանը ներգրավելու համար։ Ուշագրավ է, որ այս օրերին գլխավոր դատախազից հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում սպանված ԱԺ նախագահի տեղակալ Յուրի Բախշյանի այրին Անահիտ Բախշյանը ստացել է բաց նամակի պատասխանը, ինչպես նաև մեկ այլ միջնորդության պատասխանը, որով առաջարկում էր քնչական խմբի ենթակայությունը ԱԾ-ից հանել տալ ՀԿՑ-ին։ Հիշեցնենք, որ Անահիտ Բախշյանը հունվարի կեսերին դիմել էր դատախազություն առաջարկով, հոկտեմբերի 27-ի գործի վերաբացումից հետո քննող մարմնին տուժողի իրավահաջորդ հայտարարել Հայաստանի Հանրապետությունը, իդեմս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և Հայաստանի Հանրապետության կառավարության։ Բախշյանը առաջարկում էր վերաբացված գործը հանձնարարել այդ նպատակով ստեղծված հատուկ քնչական այն խմբին, որի մեջ կներառվեն Հայաստանի Հանրապետությունում առկա ամենապրոֆեսիոնալ քննիչները,
ներառյալ ԱԾ քնիչները, որոնք ունեն անբասիր աշխատանքային կենսագրություն եւ բարձրագույն ակնածանք իրենց ուսադիրի նկատմամբ, որոնց համար Հայաստանի պետական անվտանգությունը ապահովելը պատվի խնդիր է, իսկ դրանց կրկնությունը բացառելը կյանքի խնդիր։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին տուժած Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախկին նախարար Սուրեն Աբրահամյանը առաջին լրատվականի հետ զրույցում կարծում է, որ հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը պայմանավորված է եղել ԱԾ-ի բաց թողումների պատճառով։ Ուստի նույնիսկ ներկայ իշխանությունների հստակ քաղաքական կամքի պարագայում անընդունելի է այդ գործի քննությունը վստահել նրան։ Այն քնչական որակների քնիչների մասին, որ հայտարարում է Անահիտ Բախշյանը, նախկինում էլ եղել է, հիմա էլ կան, կամ բարձր կարգի քննիչներ, բայց դրա հետ մեկտեղ նրանք չեն կարող առանց ԱԾ որոշակի ծառայությունների օգնության այդ գործը բացահայտել։ ԱԾ-ում կան իրավիճակի գնահատման հատուկ վերլուծաբաներ, որոնք վերլուծում են աշխարհաքաղաքական գործընթացները, ներքին քաղաքական մարտահրավերները։ Հատուկ հնչական խումբը կարծում է, որ պետք է գործին նրանց օգնությամբ և լինի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությանը ընդհատյա։ Խումբը պետք է ստեղծվի Հայաստանի Հանրապետության վարչապետի հրամանով և ընդհատյա լինի գլխավոր դատախազին։ Ազգային անվտանգության որոշ ծառայությունները պետք է անվերապահ օգնեն, օժանդակեն, քանի որ նրանք տիրապետում են ամբողջական տեղեկատվության և առանց նրանց օգնության հնարավոր չէ այդ գործը բացահայտել, ասաց Սուրեն Աբրահամյանը։ Նյութի աղբյուր առաջին AM։Ինչ անել Նայիրի Հունանյանի նամակը բացելուց առաջ։ Հունվարի 31-ին հայտնի է դարձել, որ հոկտեմբերի 27-ի ոչրագործության համար ցմա դատապարտված Նայիրի Հունանյանի իրեն ուղված նամակը վարչապետ Փաշինյանը հասցեագրել է գլխավոր դատախազություն, որն էլ իր հերթին նամակը հասցեագրել է ԱԾ հոկտեմբերի 27-ի անջատված մասով քննությանը ներգրավելու համար։ 27-ի գործի անջատված կազմակերպիչների մասի քննության վերաբացման հնարավորության մասին հայտնի դարձավ որոշ ժամանակ առաջ, երբ դատախազությունը բավարարեց այդ մասով գործը կարչելու դեմ տուժողների իրավահաջորդներից Անահիտ Բախշյանի դիմումը։ Պատկերացնելի է հոկտեմբերի 27-ի գործի վերաբացման, այսպես ասած, ներքաղաքական և մեդիա էֆեկտը, անգամ հնարավոր թեզիսները, որոնք կշրջանառվեն այդ գործընթացում։ Այդ համատեքստում էլ Նայիրի Հունանյանի նամակի հանգամանքը դառնում է խիստ ուշագրավ։ Հունանյանը նոր բովանդակություն է հաղորդելու գործի շրջանակում ծավալվող քննարկումներին, նոր ինֆորմացիոն առիթներ է տալու, թե թարմացնելու է այսպես ասած հները։ Եթե իհարկե իրավապահները գործնականում ձեռնամուխ լինեն գործի անջատված մասի վերաքննությանը, մեծ հավանականությամբ դա կարող է տեղի ունենալ քաղաքական որոշման արդյունքում, հաշվի առնելով հենց ներքաղաքական էֆեկտը։ Միաժամանակ բացառել պետք չէ նաև արտաքին քաղաքական էֆեկտի հանգամանքը, հաշվի առնելով այն, որ 27-ի առնչությամբ եղել են թե կասկածներ, թե անգամ ուղիղ հայտարարություններ այդպիսի հետքի մասին։ Օրինակ Լոնդոնում սպանված RD-ի հատուկ ծառայությունների աշխատակից Լիտվինկոյի հայտարարությունները, որին Մեծ Բրիտանիայում թունավորեցին հենց ռուսական հատուկ ծառայությունները, համենայն դեպս ըստ բրիտանացի իրավապահների վարկածի։ Սակայն այդ ամենով հանդերձ նաև պետք է դիտարկել իրավիճակի հակառակ կողմը, գործի վերաբացման էֆեկտը Հայաստանի դեմ։ Սա լրջագույն հարց է, որովհետև անգամ ամենաազնիվ ու անկեղծ մղումներով տեղ ունեցած նշանակալի զարգացումները կարող են իրենց մեջ պարունակել բումերանգի վտանգ, դրանցում անմիջապես ներգրաված անձանց կամ գործիչների համար նվազ տեսանելի։ Եվ այդ իմաստով հույժ կարևոր է որևէ քայլից կամ զարգացումից նամակը բացելուց և դրան որևէ ընթաց տալուց առաջ առավելագույնս հստակ հավաստիանալ, որ Նայիրի Հունանյանի նամակը Հայաստանի դեմ բումերանգ չէ, Հայաստանի դեմ արձակված կրակահերթերից 22 տարի անց։ Այն, որ Հայաստանի համար մի շարք առումներով խիստ կարևոր է հոկտեմբերի 27-ի կարգի ոչրագործության ամբողջական բացահայտումը և որ այդ կապակցությամբ հանրության մոտ կան հիմնավոր կասկածներ, մինչ այժմ եղած վարկածի թերի լինելու հետ, թերևս անվիճելի է։ Ամբողջ հարցը այն է, որ բացահայտումը ամբողջացնելու մղումը ակամա թե ակամա չվերածի Հայաստանը չափազանց բարդ հարցի, ցանց մղելու գործընթացի, հաշվի առնելով այն, թե անցման ինչպիսի նուրբ ժամանակաշրջանում է Հայաստանը նաև պետական ինստիտուտների կայացվածության և ծանրաբեռնվածության աստիճանի բավականին ոչ միարժեք հարաբերակցության պայմաններում։ Նյութի աղբյուր առաջին AM։